Ամոթ ցեղասպան Թուրքիան պիտի պատժվի, այսպիսի կոչերով այսօր փողոց էին դուրս եկել մի քանի տասնյակ երիտասարդներ, ում նախընտրական այս թողուբոհի փոխարեն մտահոգում է մեկ այլ կարևոր խնդիր։ Ստամբուլի Սամաթիա թաղամասում հայկանաց նկատմամբ իրականացվում են շարունակական հարձակումներ և բռնություններ, իսկ այս պայմաններում թուրքական իշխանությունների կրավորական կեցվածքը պայմաններ է ստեղծում այդ երկրում ատելության և անհանդուրժողականության ձևավորման համար։ Նամակ ենք հղելու գրեթե բոլոր իրավապաշտպան միջազգային կազմակերպություններին, կոչ անելով, որպիսի տան համապատասխան գնահատական և դատապարտեն այդ իրարանցումը Թուրքիայում, որը հայերի հանդեպ սերմանում են նոր և նոր ատելություն։ Նախաձեռնությունը երիտասարդ դիվանագետների ակումբ հասարակական կազմակերպությանն է, որին միացել էին նաև Նիկոլ Աղբալյան ուսանողական միության անդամները։ Երիտասարդների պահանջը մեկն է՝ միջազգային կառույցների հատուկ ուշադրությունը այդ հարցի նկատմամբ Թուրքիայում ապրող քաղաքացիների անվտանգությունը ապահովելու համար։ Ակնկալում ենք կոշտ դատապարտում և համապատասխան գնահատական տեղի ունեցող գործողություններին և կոնկրետ Թուրքիայի իշխանությունների կարավորական կեցվածքի նկատմամբ։ Կարծում եմ, որ միանշանակ արձագանքը կգտնենք և կարծում եմ, որ միանշանակ միջազգային հանրությունը կլինի այնքան ողջամիտ, որ սթափ գնահատական կտա տեղի ունեցող գործողություններին։ Պահանջում ենք Միացյալ Ազգերի կազմակերպությունից, ԵԽ-ից, ԵՄ-ից և մյուս իրավապաշտպան միջազգային կազմակերպություններից, որպեսզի արժանի գնահատական տան հայության նկատմամբ դարեր շարունակ իրականացվող բռնություններին, սա հետևանքն է ցեղասպանության չճանաչման, չդատապարտման։ Կարևորությունը նա է, որ թե Թուրքիայում ապրող մեր հայրենակիցները, թե միջազգային հանրությունը հասկանան և գիտակցեն, որ մենք տեր ենք, մենք կանգնած ենք մեր աշխարհասփյուռ հայության մեջքին, իրենց հայրենիք Հայաստանում, և ցանկացած ոտնձգություն հայի, հայ անհատի դեմ, կապ չունի որ երկրում, կապ չունի աշխարհի որ ծայրում, մենք դատապարտում ենք։ Դատապարտող կոչերով երիտասարդները քայլեցին մինչև ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակ։ Հայտարարություն անելուց հետո հանձնեցին իրենց բողոք նամակը։ Այստեղ խոստացան, նամակն անարձագանք չի մնա։ Մենք մեր բողոքն ենք հայտնում վերջին ամիսներին Թուրքիայում տեղի ունեցող հայերի հանդեպ բռնությունների և Թուրքիայի իշխանության կրավորական կեցվածքի ու ՄԱԿ-ի միավորած ազգերի կազմակերպության, որի կանոնադրության մեջ հստակ գրած է, որ անդամները պարտավոր են իրենց քաղաքացիական իրավունքները պաշտպանեն, ՄԱԿ-ի լռությանը ու կրավորական կեցվածքին, որը էլ ավելի խորացնում է Թուրքիայում հակահայկական մթնոլորտը։ Սոնա Հակոբյան, Ավետիս Տավյան, Երկիրն այսօր։